Good initiatives like this cheese production facility. Իսկապես մեծ պատիվ է Եվրամիության համար նման հիանալի նախաձեռնությունների միանալ, ինչպիսին էր պանրի արտադրության այս հաստատությունը. This cheese is one of the many results of our N-Part program. Այս պանրի արտադրությունը մի քանիսն է այն տարբեր արդյունքների, որ N-Part ծրագիրը իրականացնում է մեր կողմից. As you may know, thanks to N-Part, Armenians have started growing broccoli on a big scale. Ինչպես գիտեք, նաև N-Part-ի շրջանակներում հայերը արդեն Հայաստանում նաև աճեցվում է բրոկոլի մեծ մասշտաբով բավականին. And buckwheat for the first time in centuries, if not ever. Որը կարելի ասել այս վերջին դարերի ընթացքում առաջին անգամն է գրեչկան. So I wanted to thank our host for this wonderful opportunity to taste this excellent cheese. Շնորհակալություն հայտնել մեր ընդունող կողմին այս հիանալի հնարավորության համար նաև համտեսելու այդ հիանալի պանիրը. And I hope very much that this cheese will be a big success. Եվ մեծ հույս ունեմ, որ մեծ հաջողություն կունենա նաև այս պանիրը. Conquer other markets in the Eurasian Economic Union, but also in Europe. Եվ որը կկարողանա նաև նվաճել շուկաներ եւ ԵԱՏՄ շուկայում եւ նաև Եվրոպական միության. Would you like to say something? Ինչ-որ բան կուզենաք ասել? Շնորհակալություն. Ուրեմն նախ ողջունում եմ պարոն դեսպանի այցը մեր կոոպերատիվ, շատ հաճելի էր, որ նման բարձրաստիճան լուրեր այցելում են մեր կոոպերատիվ. Կոոպերատիվը, ինչպես ես նկարագրեցի, հիմնվել է N-Part ծրագրի նախաձեռնությամբ 16 թվականին. Ուրեմն բոլոր միջոցները, որ տրամադրվել են մեզ ծառայել է իր նպատակին, որը ցույց էր տալիս մեր հիմիկվա արտադրանքը. Շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներդրողներին, որոնք ներդրում են կատարել Հայաստանում եւ պլյուս դրան մեր կոոպերատիվում, որպեսզի զարգանա ավելի մեր տնտեսությունը. Արտադրանքը մենք հիմնականում յուրացնում ենք Երևանի սուպերմարկետներում, հիմնականում Երևանում, նաև որոշ քանակություն արտահանում ենք արտերկիր, Ռուսաստանի դա. 20 տոննա պահանջարկ ա եղել, նբուշ ենք ուղարկել Ռուսաստանի դաշտություն, ուրեմն շատ հավանել են եւ պատվիրել էին մեզ 20 տոննայի մինչեւ գաուդա եւ լորի, որի ճիշտ ասած ամառվա սեզոնին մեր արտադրանք շատ է սպառվել, չունենք նման քանակություն, որպեսզի ուղարկենք. Հիմա մյուս տարվա համար պայմանագրեր ենք ուզում ձեռք բերենք, որպեսզի արտահանենք արտերկիր Ռուսաստան. Ուրեմն շտորի այս ծրագրի N-Part ծրագրի մեր մոտ բացվել է մոտ 5-ից 7 աշխատատեղ, իսկ ընդհանուր կոոպերատիվում մինչև 18 աշխատատեղ. Դա մեր համար տարեկան արտադրության ծավալը մինչև 250-300 տոննա կաթ ենք ընդունում, որի արտադրանքը մինչև 35 տոննա պանիր, տարբեր տեսականի. Հիմնականում սկսել ենք արտադրությունը 16 թվականի շինարարություն ա եղել եւ վերազինվել եւ կառուցվել է արտադրամասը, 17 թվականից սկսել ենք աշխատել. Հին ամբողջ արդյունքի ասել ենք կարճ ժամանակահատվածում 2 տարվա ընթացքում, 17-18 թվականից. Որն է յուրահատկությունը ձեր արտադրանքի, ինչով է տարբերվում ձեր պանիրը, ինչն է? Մեր արտադրանքի հիմնական յուրահատկությունը, որը աշխատում ենք միայն անառած կաթով, որը ունի բարձր արժեք կաթը, որտեղ ինքը հիմնականում արտադրում է բարձրադիր գոտում, ալպյան գոտում եւ էկո արտադրանք համարվում, քանի որ նման գոտում ոչ մի մոտ 10 տարվա ընթացքում ոչ մի դեղորայք արոտավայրերում ոչ մի բան չի օգտագործվել։ Ռուսաստան առայժմ պահանջարկը միայն Ռուսաստանում ա եղել, հիմա ուզում ենք ընդլայնենք ծավալները մեծացնենք, որպեսզի հասցնենք, որպեսզի խնդիր չլինի նման
պահանջարկի ժամանակ ունենանք արտադրանք, հետագայում նաև կմտածենք ինչու՞ չէ Եվրոպա արտահանելու համար, քանի որ չենք զիջում ոչ մի տեսակի իրանց արտադրանքին, քանի որ մեզ լավագույն մասնագետները եկել են, խորհրդատվություն են անցկացրել, սովորացրել են մեր տեղի մասնագետներին, մեր պանդրագործին, որպեսզի կարողանանք նման արտադրանք արտադրել։ Ունենք ուրեմն չանակ, կանոնչի տարբեր տեսականի, ունենք լորի բիբարով, լորի ունենք գաուդա, սովորական գաուդա և գաուդա պոպոկով, ունենք պարմեզան տեսակի պանիրներ, ունեցել ենք ֆետա, հիմա վերջացել է, ապագայում բրինձա և ֆետա պետք է Գրավականը ամենալավ դրանով եք ավելի շատ պատմում, որն է։ Որ տեսակի։ հիմնականում մեր գաուդա։ Gouda with cheese. Yeah. Բոլորն են լավն են, դժվար է Gouda with cheese is big discovery of today for me. Համար մեծ բացահայտում էր գաուդան ընկերուհի։ Go and taste it. Unbelievable. My advice would be to advertise chana and lori as original Armenian types of cheese in Europe. Any market is a good market, and I would recommend to use the opportunities offered by the Russian market and Eurasian markets. Ցանկացած շուկա լավ շուկա է, ես կուզենայի որ դուք նաև կարողանայիք օգուտ քաղել այն հնարավորություններից, որ տալիս է ԵԱՏՄ շուկա, ռուսական շուկան. But for Europe, with the time, chana and lori as Armenian brands. Բայց Եվրոպայի հետ կապված ժամանակի ընթացքում միգուցե չանախը եւ լորին որպես զուտ հայկական ավանդական բրենդներ եւ տեսակներ։ I volunteer to be ambassador for chana. Ես կամավորում եմ այստեղ ներկայացնում ինձ որպես չանախի դեսպան։ Բայց դրսում ճանաչում։ I like it as a consumer. Որպես սպառող շատ եմ սիրում։ Բայց գիտեն դրսում որ դա հայկական։ Do you think that in Europe they may know about chanach as an They don't know it. I didn't know before coming here. I had no idea that Armenians produce a very original type of cheese. Ես ընդհանրապես գաղափար չունեի ինչ գալս, որ Հայաստանում այդպիսի օրիգինալ տեսակի պանիր է արտադրվում։ And nobody knows. Like in Armenia, they didn't know about brinza cheese, which is very Polish. Ոչ ոք չգիտեր։ Նույնը ինչ կարող ենք ասել Հայաստանի հետ կապված, որտեղ չեն ճանաչում բրինզան որպես զուտ լեհական անդրատեսակ։ Brinza, after Poland joined the European Union, became an EU registered brand. Եվ երբ որ Լեհաստանը միացավ Եվրոպայի միությանը, բրինզան դարձավ որպես ԵՄ գրանցված բրենդ։ And even reached Armenia. Եվ նույնիսկ հասավ մինչև Հայաստան։ But brinza is frankly for connoisseurs. You must really like it. Բայց բրինզան մի բան է, որ ճանաչողների համար է, կոնեսորների համար է, պետք է իրականում դա սիրես այդպես։ It's a strong cheese. Շատ ուժեղ բանիր է։ Մի բան էլ ես ավելացնեմ պարոն դեսպանի ասածին, ուրեմն ճիշտ ընդգծեց, որ այո, մեր հին ավանդույթները, մեր հայկական լորին եւ չանախը, որը միշտ էլ համաշխարհային ճանաչում են ունեցել, մենք պաշտպանում ենք դա եւ վրան ավելացնում։ Օրինակ Եղեգնաձոր նախկինում խորհրդ միության տարիներին Եղեգնաձոր պանիրը, որը կանանչով չանախներ, Եղեգնաձոր իր բրենդն ունեցել ամբողջ Հայաստանով մեկ։ Հիմա մենք փորձում ենք Եղեգնաձոր պանիրը չանախը կանանչով տարբեր համեմունքներով պատրաստել, որը շատ մեծ օգտագործող կողմից շատ մեծ սպառում է եղել։ Շնորհակալություն։ Thank you. Now, any question? Yes, Mr. Ambassador, Armenian Parliament overthrows a new electoral package, Armenian Parliament. And what do you think, what impact can this have on the election? We believe that it is, of course, regrettable that yesterday the package of amendments to the electoral code failed to get the necessary amount of votes. Կարծում ենք, որ ցավալի է, քանի որ երեք այդ նոր փաթեթը փոփոխություններով եւ հավելումներով չստացավ, չքվեարկվեց եւ չընդունվեց. It is regrettable because
these amendments were so positively assessed by the president of the Venice Commission, Gianni Buchicchio. Դա ցավալի է, քանի որ այդ փոփոխությունները նաև Ջանի Բուկիկոյի Վենետիկի հանձնաժողովի կողմից գնահատվել էր որպես դրական այդ փաթեթը փոփոխությունները. And indeed, some of the proposed amendments were addressing the recommendations made before by the Council of Europe and OSCE. Եվ որոշ փոփոխություններ առաջարկված նաև հասցեագրում էին այն ռեկոմենդացիաները, որոնք ներկայացվել էին Եվրախորհրդի կողմից. So, in a way, we consider it is a missed opportunity to improve the electoral code of Armenia. Եվ համարում ենք, որ այդ պահը ճիշտ չօգտագործվեց եւ բաց թողնվեց այդ հնարավորությունը, որպեսզի ընտրական օրենսգիրքը բարեփոխվեր Հայաստանի. But we as the European Union we appreciate the effort made by the government and the experts who have worked very diligently on these amendments. Բայց որպես Եվրոպայի միություն մենք նաև բարձր ենք գնահատում այն ջանքերը, որոնք ներդրել են եւ կառավարությունը եւ տարբեր փորձագետներ, ովքեր աշխատել էին այդ նոր փաթեթի շուրջ. I can tell you that our commitment to support the upcoming elections is strong, and this failure to pass the amendments has no impact on our commitment to support the upcoming elections. Եվ մեր հանձնառությունը եկող ընտրություններին աջակցելու նույն կերպ շարունակվում է եւ այս ձախողումը, որը տեղի է ունեցել փաթեթի ընդունման հետ, ոչ մի կերպ չի ազդում մեր հանձնառության վրա. And we simply believe that the Armenian determination to improve the democratic procedures, including the election procedures, is strong, and that sooner or later the good changes to the electoral code will happen. Եվ կարծում ենք, որ վաղ թե ուշ այդ փոփոխությունները ընտրական օրենսգրքի հետ կապված տեղի կունենան, որովհետև կառավարության կողմից մենք տեսնում ենք ինչքանով են ներգրավված ժողովրդավարացման ընթացակարգերում. And we believe that these amendments, which is even more regrettable, were not rejected on the basis of the merit of the proposals, since only 2 members of parliament voted against the. Երկու անդամ են ազգային ժողովից դեմ քվեարկել դրա հետ կապված փոփոխությունների հետ կապված. But that's politics, and it's a domestic. Բայց անդամին քաղաքականություն է, սա տեղական եւ ներքին domestic issue of Armenia. We as the European Union, we do not interfere. Սա Հայաստանի ներքին հարցն է եւ մենք որպես Եվրոպական միություն չենք միջամտում. And as I said, our commitment to support the next elections is in no way influenced by what happened yesterday. Եվ ինչպես ասացի, այն ինչ որ տեղի ունեցավ երեկ, ոչ մի կերպ չի ազդում, իր ազդեցությունը չի ունենում մեր հանձնառության վրա աջակցելու եկող ընտրություններին. Ես հարցնում եմ. Պարոն դեսպանը հետևում է հայաստանյան ներքաղաքական կյանքին, ինչպես է գնահատում այն եւ ինչպես է գնահատում Հայաստան-ԱՄՆ, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները. You assess Armenia-Russia, Armenia-US relationships. Of course, we try to follow the developments in Armenia. That's our job. Իհարկե փորձում ենք հետևել զարգացումներին Հայաստանում, դա մեր աշխատանքն է կայանում. But we believe that as far as these domestic and foreign affairs aspects of the situation in Armenia are concerned, these are issues for Armenians to decide. Բայց ինչ վերաբերում է տեղական եւ արտաքին քաղաքականությանը Հայաստանի հետ կապված, դա Հայաստանը պետք է ինքնուրույն որոշի. Armenia is a sovereign country, and Armenians should feel free to determine what kind of domestic policies and foreign policies they want to follow. Հայաստանը ինքնիշխան պետություն է եւ ինքը պետք է կարողանա որոշել, թե որն է իր ներքին եւ արտաքին քաղաքականությունը. We are happy that relations with the European Union have their own autonomous status. Մենք ուրախ ենք, որ Հայաստան եւ ՄՀ հարաբերությունները ունեն իրենց ինքնուրույն եւ ավտոնոմ ինքնավար կարգավիճակը. We have a very rich agenda
Մենք ունենք բավականին հարուստ օրակարգ։ We have a very good climate to implement this agenda. Ունենք լավ միջավայր այդ օրակարգը իրականացնելու համար։ And we do not want to see the relations between Armenia and the European Union to be perceived through the angle of relations of Armenia with other countries. Եվ մենք չէինք ուզենա, որ դիտարկվեր Հայաստան-ԵՄ հարաբերությունները այն տեսանկյունից, այն անկյունից, որը կվերաբերվի Հայաստանի այլ երկրների հետ հարաբերությունների հետ կապված։ Մեկ հարցել ունեմ։ Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպան Միլսը հայտարարել էր, որ հնարավոր է բանաձև Ղարաբաղյան հակամարտության դեպքում հող խաղաղության դիմաց բանաձևը, ինչպիսին է Եվրամիության դիրքորոշումը Ղարաբաղյան կարգավորման հարցում, հնարավոր համարում են նման բանաձևի is possible. The European Union has a very simple policy. We support the efforts of the Minsk Group co-chair. Եվրոպայի միությունը ունի շատ པարզ մոտեցում սրա հետ կապված։ Մենք աջակցում ենք Մինսկի խմբի համանախագահողների որոշումը։ It is a very strong and long-standing support and commitment. Ուժեղ եւ բավականին երկարատև աջակցություն է եւ հանձնառություն է։ The three co-chairs have just conducted meetings and conversations in Armenia. Երեք համանախագահողները իրականացրել են տարբեր հանդիպումներ արդեն Հայաստանում։ And we appreciate very much their efforts. Եվ շատ են գնահատում իրենց ջանքերը։ For the European Union, it is clear that the solution to the conflict has to be decided, has to be elaborated by the parties themselves. Ինչ վերաբերում է Եվրամիությանը, դիրքորոշումը շատ հստակ է, դա կողմերի միջև պետք է քննարկում իրականացվի։ The Minsk co-chairs serve as facilitators, as mediators. Համանախագահները որպես մեդիատորներ են, միջնորդներ են հանդիսանում այստեղ։ But nobody will be imposing anything on the parties, because it has to be something they should elaborate themselves. Ոչ մեկ չի պարտադրի ինչ որ մի բան կողմերի վրա, քանի որ դա մի բան է, որ նրանք ինքնուրույն պետք է կարողանան մշակեն։ And we never lose our optimism that one day we will arrive at such a situation. Okay. Thank you. Long trip from cheese to peace. Thank you.